Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Virus Gaming ալիքում և մենք շարունակում ենք խաղալ Bunker Simulator և նախորդ վիդեոում հիշում եք, որ մենք գնեցինք բանկը և մեր հաշվին հիմա գումար չկա։ Այսօր մեր աշխատանքի երրորդ օրն է և եկեք բացենք մեր բանկը։ Ինչպես տեսնում եք, շատ մարդիկ արդեն օգտվում են մեր բանկոմատից և մարքեթինգային քայլ է, որ ես բերեցի և դրեցի այս բանկոմատը։ Այս մարդը նույնպես եկել է հաշիվ բացելու, միանգամից 3 դոլարով նորից իրան տալիս ենք իր նոր հաշիվը։ Այստեղ միանգամից իր երկու նկարներում ինքը չի, մյուսում կեղծած է իր պասպորտը և ատկելուցից ենք տալի։ Ընդհանուր սպասարկեցինք 6 կլիենտի, մի անգամ սխալվեցինք մինուս 10 դոլար և մեր այսօրվա դախոտը 18 դոլար, ընդհանուր ունենք 287 դոլար։ Անցանք հաջորդ օրվան։ Մեր սարքավորումները աշխատացնենք և գնանք մեր հաճախորդներին սպասարկենք։ Մեր մյուս հաճախորդը շատ կասկածելի է և եկեք ստուգենք նրա փաստաթղթերը։ Միանգամից նկատում ենք, որ տարեթվի մեջ սխալ օրեր է նշված։ Դրա համար ատկլուչից ենք տալիս։ Այստեղ միանգամից նկատում ենք, որ մեր հաջորդ հաճախորդը ֆալշիվի փող ա տվել մեզ, միանգամից ընտրում ենք ատկլուչից և ֆալշիվի деньги։ Այստեղ մեր հաջորդ զադանյան ասում է, որ մենք պետք է ընդունենք նոր աշխատող, հիմա մտնում ենք մեր պլանշետը, բացում ենք ռաբոչի և ընդունում ենք Ջոզեփին, օրական 25 դոլար, շատ լավ առաջարկ է։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ես մի քիչ աշխատեցի և մտածեցի, որ երկրորդ բանկոմատը դեռ շուտ է և դրա տեղը կբերենք երկրորդ սարքավորումը կտեղադրենք, որ ավելի արագ կատարենք մեր գործերը։ Մտնում ենք մեր պլանշետ, այնուհետև մագազին և գնում ենք մեր երկրորդ մաշինան։ Միանգամից բացում ենք մեր բանկը, որպեսզի մեր հաճախորդներին սպասարկեմ, իսկ հետո գնենք մեր երկրորդ բանկոմատը, որից էլ աշխատենք լիքը գումարներ։ Դեյվիդը եկել է մեր բանկ և մեզանից ուզում է 100 դոլար, և մենք նրան տրամադրում ենք 1% տոկոսադրույքով։ Մեր հաջորդ հաճախորդը եկել էր բանկ նախորդ անգամ, որպեսզի իր գումարը գցեր բանկում, և մենք նրան հիմա հետ ենք վերադարձնում, այսպես ասած։ Հիմա փակեցինք բանկը, որպեսզի սկսենք աշխատել և բերել մեր երկրորդ բանկոմատը։ Իսկ դու չես մոռանում, հիշում ես, քո լայքը դնում ես, բաժանորդագրվում ես ալիքին։ Դե ինչ, ժողովուրդ ջան, մի քիչ աշխատելուց հետո մենք արդեն ունենք 3000 դոլար, աջ վերևում կարող եք տեսնել, հիմա եկեք գնանք երկրորդ բանկոմատը։ Մտնում ենք պլանշետ, այնուհետև մագազին և իջնում ենք ներքև բանկոմատ, երկրորդը։ Դրեցինք։ Ինչպես տեսնում եք, մեր բանկում արդեն հերթ է գոյացել, իսկ մենք այսքանով վերջացնում ենք մեր Bunker Simulator-ի երկրորդ սերիան։ Լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին և սպասեք նորանոր վիդեոների։